Սամեր Հյուրատունն է։ Խնդրեմ, եկեք համեցեք։ Ես Գայանն եմ Քանանթարյան, Վինետ Բերթի խորթի անդամ, 54 տարեկան, մասնագիտությամբ քիմիկ ինժեներ եմ։ Այս պահին աշխատում եմ Զինկոմիսարիատում որպես ավագ մասնագետ։ Դրա հետ միասին զբաղվում եմ նաև անձնական բիզնեսով։ Վինետը ինձ համար մի խթան էր, որպես ես կարողանամ իմ նախաձեռնությունները, իմ մտածած ամեն ինչ քիչ-քիչ իրականացնեմ։ Հիմա մտնում ենք ջերմոց։ Այս հատվածում մենք պատրաստում ենք Չորանոց և Սառնարանային տնտեսություն։ Չորանոց և Սառնարանի հետ կապված մենք հիմա աշխատանքները դադարեցրել ենք։ Իսկ ինչ վերաբերում է Հյուրանոցին և Ջերմոցին, մենք մտածում ենք ավելի ընդլայնել։ Ուղղակի դա այդ ամեն ինչը կախված է ֆինանսական խնդիրներից։ Այս պահին իմ տղա ծառայում է Հայաստանի Հանրապետության զինված ուժերում 44-օրյա պատերազմի մասնակից։ Վիրավորված, բայց ինքը իր դիրքերը չի թողել, ինքը չի իջել։ Այս ամեն ինչը Հյուրատան հետ կապված մտածում եմ ընդգրկել տղայից, որ ինքը հետագայում ըստ իր մասնագիտության կապը պահի իր հայրենի տան հետ։ Շամշադին որպես այդպիսին մինչև վերջ ուսումնասիրված և բացահայտված չէ դրսի համար, թեկուզ հանրապետության մասշտաբով, ու կցանկանայի որպեսզի տուրիզմը այստեղ շատ զարգանար։ Ես խորհուրդ կտամ ընդհանրապես չվախենալ ոչ մի բանից, անընդհատ կյանքում մարդ պետքա փորձի ու չնստի տեղը, ուզմատին մի ուզմատ համար, առավել ես հայ կինը պետք անընդհատ փորձի։